Պատժից խուսափել չի հաջողվի։ Բոլորս պետք է մտածենք մեր ճակատագրի մասին։ Մտածենք այն մասին, թե ինչպես ենք մենք հայտնվել այն իրավիճակում, որում մենք հիմա գտնվում ենք, եւ մեզ համար եզրակացություն անել։ Պատրաստվում ենք ինչ-որ բան փոխել, թե դուք ոչինչ չեք պատրաստվում փոխել։ Կան երկու հայացք այս աշխարհի մասին։ Մարդկանց մի մասը հավատում է Միացյալ Աստծուն, ով ամեն ինչ վերահսկում է։ Կան մարդիկ, ովքեր վրդովվում են այն այլանդակություններից, որոնք այստեղ կատարվում է, եւ նրանց կարծիքով ոչ մի Աստված չի կարող այս ամենը վերահսկել։ Ստացվում է այնպես, որ մենք իսկապես մեզ շուրջը տեսնում ենք երկու բոլորովին տարբեր աշխարհներ։ Առաջին աշխարհը կենդանի բնության աշխարհն է, որը իրոք ապրում է աստվածային օրենքներով, որը իրոք վերահսկում է ամենաբարձրյալի կողմից։ Եվ կա երկրորդ աշխարհը, որը գոյություն ունի առաջինի հետ միասին, դա մարդկային հասարակության աշխարհն է։ Դա թշնամանքի եւ բռնության աշխարհ է։ Եվ այս աշխարհում ոչ մի աստվածային օրենք չկա։ Նա ապրում է բոլորովին այլ օրենքներով։ Այն աշխարհը, որը մենք կոչում ենք մակաբուծների եւ բռնության աշխարհ, որը մակաբուծում է կենդանի բնության վրա։ Նա մակաբուծում է ոչ միայն կենդանի բնության վրա, նա մակաբուծում է այն մարդկանց վրա, ովքեր ստեղծվել են Արարչի կողմից։ Տեսեք ինչ են անում այսօր արևմտյան երկրները այսօրվա Ամերիկայի ղեկավարությամբ։ Հիմարների եւ խելագարների հավաքածու է, որոնք մեկ նպատակ ունեն՝ տարբեր երկրներում հեղաշրջում կազմակերպել, իրենց գործիքներին կառավարման մեջ դնել, քանդել այդ երկրները եւ թալանել։ Փաստորեն ստացվում է, որ մոլորակը եւ մարդկանց թալանում են։ Պարզվում էր, որ ինչ-որ ժամանակ աշխարհը միասնական էր եւ իսկապես կառավարվում էր աստվածային օրենքներով, բայց այդ աշխարհը զավթվեց օտար մտքով։ Իրականում այդ ուժերը եկել էին տիեզերքից, դրանք ոչ երկնային ուժեր են եւ իրենց սեփական կարգերը սահմանել են այստեղ, ապա ստեղծել են մեռած մատրիցա, ինչպես իրենցն էր։ Մեռած մատրիցան էներգիա չունի։ Այդ պատճառով մատրիցայի համար պետք է էներգիա գտնել։ Որպես այս էներգիայի աղբյուր, մատրիցան օգտագործում է կենդանի մարդկանց հոգիների էներգիան, որոնք նա գողանում է։ Հոգին նա օգտագործում է որպես էներգիայի աղբյուր։ Մեր ապրելակերպը կառուցված է այնպես, որ տարբեր ծրագրերի միջոցով մարդկանց հնազանդության մեջ են պահում որպես տրուկ։ Դրա համար գոյություն ունեն տարբեր միջոցներ՝ դաստիարակություն, կրթություն, կրոն եւ այլն։ Երկրի վրա գոյություն ունեցող մարդկային քաղաքակրթությունը ամենաուժեղ քաղաքակրթությունը չէ։ Կան քաղաքակրթություններ ավելի ուժեղ, եւ մենք գտնվում ենք իրենց ղեկավարման տակ։ Այս մատրիցայում մենք ապրում ենք մի քանի հազար տարի, եւ ոչ մի լավ բան իրենից չի ներկայացնում։ Այսօրվա աշխարհը ինքն իրեն ոչնչացնում է, եւ մենք մոտենում ենք ինքնաոչնչացմանը։ Հետևաբար Արարիչը վերցրել է գործը իր ձեռքը եւ քայլեր է ձեռնարկում այս ամենը շտկելու համար։ Եվ երկրի վրա արդեն դրական էներգետիկա է։ Եվ մենք տեսնում ենք, որ տատանումները եւ երկրի շնչառությունը բարձրանում են։ Եվ ահա հին աշխարհի ոչնչացման եւ նոր աշխարհի կառուցման գործընթացը մենք անվանում ենք անցում, կամ էլ քվանտային անցում։ Ստացվում է, որ տիեզերքի ուժերը եւ ամենաբարձրյալը փոխարինեցին աշխարհի վերջը, որին գնում է մարդկությունը ու շարունակում է գնալ, եւ դա ինքնաոչնչացման ճանապարհն է։ Ամբոխաէլիտար համակարգը եւ այսպես կոչված շուկայական տնտեսությունը տանում է այս քաղաքակրթությունը դեպի ինքնաոչնչացման։ Նույն ճանապարհով են ոչնչացել նախկին քաղաքակրթությունները։ Գոյություն ունեն շուկայական հարաբերություններ, բայց թերևս շատերը չեն ուզում հասկանալ, որ տնտեսությունը չի կարող լինել շուկայական։
Տնտեսությունը գործընթաց է, իսկ գործընթացը պետք է լինի նպատակային։ Եթե չկա նպատակ, ուրեմն չկա գործընթաց, այսինքն տնտեսություն։ Այս ինքնաոչնչացվող աշխարհը փոխարինվեց այն աշխարհով, որտեղ պետք է իշխեն աստվածային օրենքները, որտեղ հիմնական օրենքը պետք է լինի սիրո օրենքը, եւ մենք իհարկե պետք է մտնենք այս նոր աշխարհը, եթե կարողանանք։ Նոր կառուցվելիք աշխարհի անվտանգության համակարգը կամ իմունային համակարգը կազմակերպվում է այնպես, որ այն աշխատում է ոչ թե սոցիալական մակարդակով, այն աշխատում է տարածական մակարդակով։ Այսինքն, եթե մարդը ունի որոշակի էներգիա, որոշակի տատանումների բարձրություն, հաճախականություն, ներդաշնակության համապատասխան մակարդակ, նա պարզապես չի անցնի նոր աշխարհ։ Այն մարդիկ, ովքեր կկառուցեն նոր աշխարհը, նրանք կունենան բոլորովին հատուկ որակներ։ Նոր աշխարհը սիրո աշխարհ է։ Ցանկացած նորմալ մարդ անկենդան սոցիումի աշխարհից գնում է բնության աշխարհ, դեպի անտառներ, ծառեր, կենդանիներ։ Դա մի աշխարհ է, որտեղ չկան այն կարգերը, որոնք հիմա հաստատված են այսօրվա աշխարհում։ Օրինակ, բոլոր մարդիկ հավաքվում են քաղաքներում, որտեղ աշխատում է նրանցից էներգիայի խլման մեխանիզմ։ Գնում է բացահայտ կողոպուտ։ Թալանվում է ինչպես կենդանի մարդկանց էներգիան, այնպես էլ մեր մոլորակը։ Դուք կարող եք հարցնել, թե ուր են այդ ամենը գնում։ Այդ ամենը երկրից տեղափոխվում է տիեզերք։ Գիտակցելով կամ չգիտակցելով, եւ լրատվամիջոցները, եւ նրանք, ովքեր երկրի ղեկին են, մասնակցում են այդ գործընթացին։ Մարդիկ իրենք պետք է իրենց համար որոշում կայացնեն, թե ինչ են պատրաստվում անել, եւ մարդիկ անպայման մասնակցելու են այդ անցման գործընթացին։ Շատերին հետաքրում է, իսկ երբ կավարտվի անցումը։ Այստեղ նշանակություն ունի, թե ինչ նկատի ունենք անցման ավարտը ասելով։ Հասարակության կառուցման համար, որտեղ բոլորը հրաշագործներ կլինեն, պետք է շատ հազարավոր տարիներ։ Հրաշագործ լինելու համար մենք պետք է կարողանանք ճիշտ մտապատկերներ կազմել, այսինքն մենք այսօր հնարավորություն չունենք ճիշտ ձևակերպել այն, ինչ մենք պետք է ստեղծենք կախարդության միջոցով։ Երկրորդը, որպեսզի դառնալ հրաշագործ, մեզ պետք են համապատասխան բնավորության գծեր։ Նրանք գրեթե 80-ն են, իսկ մեզ մոտ լավագույն դեպքում 30-ն են, ընդ որում նույնքան բացասական, որոնք մարդուն իջեցնում են եւ վնասում են։ Եկեք մտածենք նրա մասին, թե երբ կսկսվի շրջադարձային պահը, երբ մենք կարողանանք ասել, այո, արդեն սկսվել է նոր աշխարհը։ Հին աշխարհում ոչինչ չի ուղղվի։ Այստեղ ամեն ինչ ծուռ է եւ սխալ եւ պետք է ոչնչացվի։ Աշխարհը պետք է կառուցվի բոլորովին նորովի։ Նոր տարածքում դուք կարող եք կազմակերպել նոր աշխարհ։ Նույն տանը ինչ որ մեկը նոր աշխարհ կկառուցի, իսկ մյուսը կմահանա հին աշխարհի հետ միասին։ Քանի որ ինչ որ մեկը պաշտպանում է իր շահերը հին աշխարհում, ինչ որ մեկը պատրաստվում է ինչ որ բան անել նոր աշխարհում։ Եթե խոսենք այդ բեկումնային պահի մասին, ապա նման բեկումը կավարտվի առաջիկա 5 տարում, եւ մենք կարողանանք ասել, որ ամեն ինչ հանգստացավ եւ հանգիստ կյանք սկսեց։ Դուք պետք է ձեռք բերեք համբերություն, ուժ, քաջություն, գիտելիք, որպեսզի մտնեք նոր աշխարհ եւ դառնաք նրա մի մասը։ ԶԼՄ-ները եւ կրոները եւ բոլոր նրանք, ովքեր գտնվում են իշխանությունում, բոլորն էլ ըստ էության փորձում են մարդուն այնպիսի վիճակի մեջ դնել, որ նա ոչինչ չի կարող անել։ Եվ դա շատ պարզ է։ Դրա համար մարդու հոգուվիճակը պետք է պարզապես դարձնել կործանարար, բացասական, այսինքն նա պետք է ունենա բացասական զգացմունքներ։ Դա արվում է վախի բորբոքմամբ, ինքնավստահության իջեցմամբ, անհանգստության եւ բացասական հույզերի բորբոքման միջոցով։
Մեխանիզմը շատ պարզ է և շատ արդյունավետ։ Այդ մեխանիզմից օգտվել են բոլոր դարերում նրանք, ովքեր իշխանության գլուխ էին։ Ինչ անել։ Պետք է ամբողջությամբ հեռացնել վախը։ Որպեսզի դա անել, դուք պետք է թղթի վրա հստակ ձևակերպեք վախը և այն հեռացնեք։ Երբ վախը կմաքրվի, ապա պետք է պարզապես հավատալ, որ դա տեղի է ունեցել։ Եթե մարդը չի կարող հեռացնել վախը, ապա ամեն ինչ կմնա հին ձևով։ Օրինակ, մարդը վախենում է փակ տարածությունից։ Պետք է թղթի վրա գրել. ես վախենում եմ փակ տարածությունից և հիմա չեմ վախենում, և հավատալ դրան, քանի որ ամեն ինչ ձեր ձեռքերում է։ Թղթի վրա մենք գրում ենք, որպեսզի ճիշտ ձևակերպենք մեր ցանկությունները։ Իրականում ամեն ինչ պարզ է, պետք է պարզապես իմանալ, իսկ դրա համար պետք է գիտելիք ձեռք բերել։ Ինչպես դիմադրել սոցիումին։ Պետք չէ դիմադրել։ Պետք է գոնե այն փոքրիկ սոցիումում, որը ձեր շուրջն է, կառուցել սիրո աշխարհ։ Պետք է ճշմարտության կողմնակից լինել, քանի որ ճշմարտությունը բարձր տատանումներ է, իսկ սուտը՝ ցածր։ Ցածր տատանումները ինչ-որ չափով աշխատում էին հին աշխարհում, այժմ չեն աշխատում։ Սուտը ոչնչացնում է մարդուն և ներսից, և դրսից։ Սուտը ոչնչացնում է մարդուն գենետիկայի մակարդակով։ Մարդիկ, ովքեր երկար ժամանակ գտնվում են ստի մեջ, ընդունում են սուտը որպես նորմա և իրենք են տարածում սուտը, ապա դառնում են այլ մարդ, քանի որ փոխվում է նրանց գենետիկան և կարող է վատ հետևանքներ ունենալ։ Իսկ ինչ է անում ճշմարտությունը։ Ճշմարտությունը վերականգնում է մարդու գենետիկան։ Եվ այսօր դա մենք տեսնում ենք շատ հաճախ։ Երբ մարդիկ սկսում են մերժել սուտը և սկսում են ճշմարիտ խոսել, ապա որոշ ժամանակ անց վերականգնում են իրենց գենետիկան։ Ճշմարտությունը նոր աշխարհում աշխատում է ողջ հզորությամբ։ Պետք է հասկանալ, որ նրանց պատիժը, ովքեր կողոպտել են, բռնացել են, սպանել են, խաբել են, պատիժը շատ սարսափելի կլինի։ Կարող են ոչնչացվել ամբողջ ցեղեր։ Որքան շուտ զբաղվեք հոգևոր աճով, այնքան հեշտ կլինի։ Որքան ուշ որոշեք փոխել ինքներդ ձեզ, այնքան ավելի դժվար կլինի։ Եթե մտածենք այդ մասին, ապա կարելի է մտածել ոչ թե տակտիկապես, թե ինչ կանեմ, երբ ամեն ինչ կսկսվի փոխվել, այլ պարզապես վերցնել և փոխել ինքներդ ձեզ։